Իրադարձային շաբաթն սկսում եմ օրերակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետանում աշխատանքային շաբաթը սկսվել է խորհրդակցությամբ, Լոռու մարզպետը նիստը սկսել է կառավարությունից մարզ հասած բազմաթիվ փաստաթղթերի մասին խոսելով, որոնք ուղեցույց կլինեն մարզկենտրոնի զարգացման համար ևս։ Նիստի օրակարգի այս և այլ թեմաների մասին տեսանյութում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն աշխատանքային խորհրդակցությանը ներկայացավ կառավարությունից բերված բազմաթիվ փաստաթղթերով։ Մարզպետը նախ մանրամասն անդրադարձավ վարչապետի մոտ Վանաձոր քաղաքի զարգացմանը նվիրված քննարկմանը շուրջ 50-ից 60%-ով 2018-ի գարնանից կունենանք իտալացի և մոսկվացի առաջատար մասնագետների կողմից մշակված քաղաքի զարգացման ներդրումների համար լիարժեք պատրաստ նախագիծ։ Նալբանդյանը հատկապես քաղաքաշինության և թիմ հարցերով վարչությունների ղեկավարներին հանձնարարեց լինել հետևողական Վանաձորի և Արհասարակ մարզի մյուս համայնքների կառուցապատման աշխատանքներում կոմունիկացիոն ենթակառուցվածքներին ամենօրյա ուշադրություն դարձնելու հարցում։ Հետո կետարկետ ներկայացրեց քաղաքի զարգացման տեսլականները քննարկման դաշտից ելնելով։ Մարզի ղեկավարը կարևորեց մարզի համայնքներում զբոսաշրջիկների և ներդրողների համար գրավիչ դարձնելու տարբերակը, սեփական հնարավորությունները, այցեքարտերը ներկայացնելու ուղղությունները, նաև այդ ամենն առաջիկա աշխատանքներում ներկայացնելու մոտեցումը։ 50-60%-ով ամբողջությամբ ավարտված ունի, սա շատ կարևոր է դրանով և հանրապետությունում չկա։ Հիմա այս մեծ փաթեթը այդ կառավարության փաթեթը, մենակ մի փողոցի զոնի կարած, մենակ մի փողոցի։ Հիմա դուք պատկերացրեք, Վանաձորը եթե մենք ամբողջությամբ ունենանք, մի քանի նմանատիպ մենք փաստաթղթերի պատկաներ ենք ունենալու, որ ամբողջությամբ ավարտենք։ Դրա համար ես խնդրեմ, որ անպայման նայեք, քանի որ քաղաքապետանի հետ մենք էլ պիտի աշխատենք։ Քաղաքաշինության մասը չի կարա քաղաքապետանը ամբողջությամբ մեր դարը վերցնի իր վրա և մենք դիպարտադիր ուղղություններ ցույց տանք, թե որ հատվածում ինչ ենք անում։ Վանաձորում մեր խնդիրը միակ ենթակառուցվածքների հետ մեկտեղ պիտի ունենանք ջրահեռացում, որը ամենակարևոր խնդիրն է և այսօր բոլորս էլ լավ գիտակցում ենք, որ Վանաձորը քաղաքը որպես մարզպետրում, որպես հսկա քաղաք ջրահեռացման համակարգ ընդհանրապես չունի և ճանապարհների որակի վրա ինքը ահավոր ազդում է։ Ինչքան էլ որ մենք ասֆալտապատ ենք, եթե չկա նորմալ ջրահեռացում, այս պարագայում չի ստացվի։ Եվ մենք խնդրել ենք նոր գործընկերներին, որ անպայման ցանկացած ենթակառուցվածքի վրա գումար դնելուց առաջ անպայման նախագծում տեղ գտնի այդ հատվածի ջրահեռացումը, թե ուրա գնալու, ոնց գնալու։ Անցած շաբաթվա հանձնարարականների կատարման առաջիկա շաբաթվա աշխատանքների մասին էլ զեկուցեց մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով առանձնացնելով հատկապես խոշոր և խոշորացված համայնքներում սոցիալական աշխատող ինստիտուտի կայացումը, նշեց, որ երեխաների կարիքների գնահատման ուղղված ձեռնարկումները օրակարգային են եղել։ Սարգսյանը զեկուցեց մարզպետի բոլոր հանձնարարականները կատարվել են ժամանակին 2017-2018 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ամփոփման ու ձմեռային արձակուրդների նախապատրաստության զեկույցն է մարզպետանի կրթության բաժնի պետ Գարիկ Տոնոյանինն է։ Մենք տեղեկացնել ենք ուսումնական տարվա առաջին կիսամյակի ամփոփումների 25-ից մինչև հունվարի 7-ի ներառյալ ձմեռային արձակուրդներն են 3-րդ-ից 14-րդ դասընթացների համար, 2-րդ և առաջ դասընթացները և շաբաթ ամենաձմեռային արձակուրդներ դրան։ Մարզպետը կրթության բաժնի պետին հանձնարարեց առանձնակի ուշադրություն դարձնել ուսման մեջ հաջողություններ գրանցած աշակերտներին ու նրանց ուսուցիչներին մարզպետանի կողմից խրախուսման համար։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանն անդրադարձավ համայնքներում սեփական եկամուտների հավաքագրմանը։ Դեկտեմբեր ամսվա առաջադրանքը առայժմ կատարված է ընդամենը շուրջ 31%-ով և աշխատանք պետք է կատարվի համայնքների ղեկավարների հետ մնացած կարճ ժամանակահատվածում ցուցանիշների բացը լրացնելու համար։ Մեզ անհրաժեշտ է մնացած աշխատանքային օրերի ընթացքում հավաքագրել սեփական եկամուտների մասով 245 միլիոն դրամ, հողի հարկի մասով 53 միլիոն դրամ, գույք հարկի մասով 69 միլիոն դրամ, տեղական տուրքի մասով 12 միլիոն և արձակառության մասով 30 միլիոն։ Թե
Մարզպետ Արթուր Նալբանդյանը փոխմարզպետներին հանձնարարեց հրացող համայնքների ղեկավարների հետ լուրջ աշխատանք տանել բացթողումները շտկելու և սեփական պարտավորությունները ժամ առաջ կատարելու համար։ Խորհրդակցության ընթացքում առանձնակի կարևոր կետով առանձնացվեց նաև համայնքներում աղբահանության գործընթացի իրավիճակը։ Այս մասով ծավալուն տեղեկատվություն ներկայացրեց քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանեզյանը։ Ջանեզյանն իրավիճակը գնահատեց անբավարար, առանձնացնելով իր դժգոհությունը կարևոր գործի նկատմամբ համայնքների ղեկավարների մեծ մասի անտարբեր վերաբերմունքը։ Բոլորը մի հատ շաբլոն նախադասություն էին սովորել, որ առնեմենք 4 աղբար կղներ։ Դրաբար ես կխնդրեմ հաջորդ տարվա ստուգմանը, մեր համապատասխան ստավարությունները, նաև 17 թվականի ես բյուջեն նախատեսած այդքան աղբաման առել են, թե չէ։ Համայնքի ղեկավարները պիտի վարձավճարներ գանձեն, ու այդ գանձը վարձավճարների հաշվի փորձեն աղբանության որակ փոխել, մացանդակ փոխել։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մեր 2018 թվականի բյուջեի եկամուտների մասը ավելանա նաև աղբանության վարձավճարների։ Խորհրդակցությանը եղան նաև այլ զեկույցներ, խոսվեց Տաշիրի և Ստեփանավանի բժշկական կենտրոնների տնօրենների մրցույթների արդյունքներից, նաև մարզում գյուղատնտեսական աշխատանքների կատարման ընթացքից։ Եղան նաև այլ զեկույց, մարզպետն էլ տվեց այլ հանձնարարականներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Գուգարաց թեմի առաջնորդի ձեռամբ վերաոցվել է Հորոմայրի Սուրբ Նշան եկեղեցին, հովանավորն Արթուր Նալբանդյանն ու Աշոտ Շաքարյանն են։ Հատուկ տեսանյութը պատմում է Սուրբ Նշանի շինարարության առաջին օրվանից մինչև այսօր տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Լոռին թանգարան է, բայց երկնքի տակ։ Դժվար գտնվի մեկը, ով չհամաձայնի, եթե տեսել է լոռվա ձորն ու մարզի 3000-ից ավելի պատմամշակութային արժեքներից գոնե մեկը։ Իսկ Օձունն այդ արժեքներ տանող այցեքարտերից մեկն է։ Հորոմայր վանքը միջնադարյան ճարտարապետական համալիր է, որը հիշատակվում է դեռ 7-րդ դարից։ Վանքը կառուցված է լոռվա ձորի անմաչելի կետերից մեկում, Օձուն գյուղից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Այն ունեցել է կառուցման 2 փուլ 12-ից 13-րդ դարերը։ Անհիշելի ժամանակներից ի վեր գրեթե կիսով չափ խոնարհված այս երաննավ ուխտատեղին սկսեց ոտքի կանգնել այս տարվա օգոստոսից։ Արթուր Նալբանդյանն ու Աշոտ Շաքարյանն ուխտարեցին վերականգնել Հորոմայրի վանական համալիրը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի Գուգարաց թեմի առաջնորդի օրհնությամբ ու քաջալերանքով մարզպետ Արթուր Նալբանդյանի ու Աշոտ Շաքարյանի բարերարությամբ 2017-ի ամռանը լոռվա ձորում հնչեց մուրճի ձայնը ու նշան տվեց վերականգնվող Սուրբ Նշանից։ Չորս դարանթատումից հետո տեղադրվեցին ոցված խաչերը և առաջին անգամ մատուցվեց Սուրբ պատարագ։ Շնորհակալություն ձեզ, որ ևս մեկ սրբավայր այսօր իր դռներն է բացում մեր թեմում, մեր մարզում։ Ենթադրելի է, որ բազմաթիվ այլ սրբավայրերի սիրելի ժողովուրդ մենք դեռ ներգա պետք է լինենք, ագանադես ու մասնագից պետք է դառնանք։ Եվ անցնող տարիներից մինչև այս պահը մենք ահավասիկ լրանում ենք 44-րդ սրբավայրը ըստ իմ հաշվարկի և 25 մադուր մեր մարզում կառուցվել, վերանորոգվել է և 44-րդն է սա, որ պետք է վերաօծվի վերակառուցումից հետո, 44-րդն է, որ վերաօծվելու իր դռներն է բացելու շնորհիվ մեր բարերարներին։ Գուգարաց թեմի առաջնորդ Տերսեպո արքեպիսկոպոս Չուլջանի ձեռամբ վերաոցվեց Հորոմայրի Սուրբ Նշան վանական համալիրի վերին հուշարձանախմբի վերականգնված եկեղեցին։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և վերջինիս ընկեր Աշոտ Շաքարյանի ուխտը ի կատարածվեց։ Միա պահպանիչ և հույս հավատացելոս Քրիստոս Աստվածներ, պահյա և պահպանյա բարերարներս, ընդթովանյա Սուրբ և պատվական խաչիվը Թոյի խաղաղության, Փրյա երևելի Եվաները ույթ թշնամյաց, արժանավորյա գողության փառավորելս քեզ ընդ որդվո և ընդ Սուրբ Հոգու, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։
Արձագանքի վերակառուցման նախաձեռնող ու բարերար Մարսպետն Ալբանդյանն ասում է, որ ամեն օր հետևելով վերակառուցման աշխատանքին աստծուց խնդրել է իմաստություն տա։ Այսօր էլ, երբ աշխատանքներն ավարտված են ու օծվում է եկեղեցին, նրա աղոթքներում շատ բան չի փոխվել։ Միայն ավելացել է հպարտությունը, որ աստծո օրհնության ուխտը ի կատարածվեց։ Ուխտավորները ավելի շատանալով այդ ավանդույթը, որ ձևավորվել է դարերի ընթացքում, անպայման մեր ուխտավորները նորից ուխտի կգան և այս տարածաշրջանում հնարավոր մեր իրենց աղոթները առ Աստված կուղարկեն։ Ինչ վերաբերում է իմ աղոթներին, ապա աղոթում եմ, որ Աստված միշտ ուժ ու կարողություն ունի։ Կարողանամ ես հավատացյալներիս ուղարկի Աստծուն։ Սուրբ Նշանում վերականգնվել է հարավային կողմի եկեղեցու քարե թաղածածկը իր երկլանջ տանիքով։ Ամրացվել են շարժվող քարերը, պատերը մաքրվել են ու վերականգնվել են գավթի և հյուսիսային եկեղեցու հատակները։ Նորոգվել է նաև հյուսիսային եկեղեցու վեմը։ Եկեղեցու տարածքում պահպանված կարևոր հանգուցային բեկորների օգնությամբ է հնարավոր եղել համալիրի ամբողջական վերականգնումը կատարել, բացառությամբ գավթի վրայի պրոտոնդայի, որից բեկորներ գտնել հնարավոր չի եղել։ Միանման ճարտարապետությամբ միանավ թաղածած երկու եկեղեցիները, վանքը, ինչպես որ եղել է նախկինում, վերականգնվել է պահպանված բեկորներով։ Վերականգնման նախագծի հեղինակ Սուրեն Աբովյանն ասում է, ամեն բան արվել է, որ պատմական արժեքն ու ճարտարապետությունը մնան նույնը։ Եվ ոչ մի շեղում չկա, շատ գող ու շնորհակալ եմ բոլոր մարդկանց, ովքեր կատարեցին, արեցին, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Եվ հիմա որ տեսնում եմ ուխտավորների այցելուներին, որ բոլորի հիացական հայացքները, հասկանում եմ, որ արժեր է չարչարանքը։ Պատմական օրը օծվեցին Երանավ սրբատեղիի գագաթների զույգխաչերն ու տեղադրվեցին իրենց տեղերում։ Հետո աղոթատան ներսում օծվեցին նաև պատարագի Սուրբ Սեղանն ու Կից երկու խորանները։ Հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդին նորաոց աղոթատան գավթում ուխտի պատարագ մատուցեց տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրդանես Քահանաբաղալյանը, սպասավորության Պալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշաղոյանի և Աղթալայի հոգևոր հովիվ Տեր Հեթում Քահանաթարվերդյանի։ Հոր Եվորդվո և Օքնի Սրփո Աժմ և միշտ Հավիդյանս Հավիդենից, ամեն, Թո Աստված մեր բոլորի ուխտը և աղոթքները ընդունելի անի։ Սուրբ Նշանի վերաոցման արարողությունը բազմամարդ էր։ Եկեղեցին միշտ էլ համախմբել է ժողովրդին, այս անգամ էլ համախմբել է հարյուրավոր հավատացյալներին, համոզված են լորեցիներն ու օծունեցիները։ Հռոմսիմ տատը 80 տարեկան է, իր կյանքում չի հիշում մի օր, որ Աստծո գողնակություն հայտնած չլինի ու չաղոթի, ասում է Կիսաավեր Սուրբ Նշանում էլ էր հաճախ աղոթում։ Հիմա ավելի շատ է գալու, ինչպես ինքն է ասում, էլ ջանը չի ցավաթափված քարերը տեսնելիս։ Այսօր արդեն վերաոցված եկեղեցում նախօրհնություն է խնդրել Աստծո բարերարների համար Սուրբ գործի, Սուրբ Նշանի վերականգնման համար։ Ուրախ եմ, որ գալ աղոթի, որ գալիս ենք մեր հոգսերը թեթևացնելու համար աղջիկան, գողենք, շատ ուրախ ենք, ուզում ենք աղոթենք, որ մեր ժեգիրը խաղաղապին, շողոթին միավորում է, այո, միավորում է, և հանգստություն է ձեզ։ Ինձ համար ավելի կարևոր է նախ ունեցածը վերականգնել, վերակառուցել, քանի որ մեր ունեցածը ինքը, եթե իր ժամանակաշրջանի աշխարհի ճարտարապետական գործունեությունների առումով ասենք, շատ յուրօրինակ է, աշխարհին ավելի մատուցելի, աշխարհի համար շատ զարմանալի, եթե մենք չենք կարողանում այդ ամենը ցույց տալ, վերականգնել, իմաստուն նորը կառուցել, քանի որ նորով դժվարտ է կարողանալ աշխարհին նոր բան տալ։ Երբ որ մենք կարողանանք մեր ունեցածը գանձերը վերականգնել, այդ ժամանակ կմտածենք նորը կառուցելու մասին։ Սուրբ Նշանի վերաոցման արարողության ավարտին աղոթատան բարերարների կողմից ներկաներին բաժանվեց նաև ուխտի մատաղ։ Կիղեցում այսուհետ ամեն տարի ուխտի օրերին եկեղեցական խորհուրդներ կկատարի Թումանյանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրդանես Քահանաբաղալյանը։ Ու մեծ ու մանուկ այսուհետ մոմեր կվառեն Սուրբ Նշանում։ Աղոթք կհնչի Լոռվա ձորից ու Հորոմայրի վեհական շնչով կհասնի Աստծուն, որ պահի ու պահպանի այս աշխարհը, լոռու բնորանն ու լոռեցուն, ու նրան, ով կգա ուխտի վերաոցված Սուրբ Նշանում։ Անահիտ Կապետյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ, Օձուն։
Каравартюна Герака, Гутюна Чаначум, Покер Евмичин Зернаютюна. Лору Марзум Еркозар Таснутин Нахатас, Майкаруцелла Рачин Чампезра Каяна. Волехара Петутюну Мияка Клини. Айнлавагуй Нугацуйте с Босашачик Нерихамар, Ев Инепаст Кароге, Перель Туризми Саргацмангорцум. Покриемичин зернаркатирующим волорта хандисаном и хастани харапетующим тантастиан заргатсман геракагутюна ритмека. Караварутиан комитшауна каган кайлеренираканасвун волорти заргатсман маснаворапес пмазопетакан ажакутиан хамакарки цевавормануутиам. Апаховел покриемичин зернаркатирующим волорти ажакутиан ев заргатсман шауна каган баре похума партрецнел неранс мртунакутюн нарашнортфелов гителика хен тантастиан сказбункнеров. Ударнал бастахели горцанкеш покриемичин бизнесин хажакутиан хаснелу ишчанапарин трамадре Лов Барсора, Курцар, Луцун, Неруцарай, Цюннер. Эскетер Денешкацум, Хастани Покрие, Мичин Зернаркатриутян Заргацман, Аскайн Гентрон, Яраке Луцюне. Караварутян Зрагрер, Новац ПМЗ Заргацман, Яканасмене, Марзайн Гентрон, Нериаджакциан. Покрие, Мичин Зернаркатриутян, Аскайн Гентрон, Марзайн Масначого, Горцума, Еркуазар Чорсит. Петакан Горцар, Утнер, Яканас Нохим Надрам, Начакцумес, Ксна Горцар, Нерин, Наев Горцов, Горцар, Нерин, Трамадрелов, Ираван, Тарекат Пакан, Харкайн Дашти, Хеткапац, Азмапи Сихортат, Вуцюн. Тасниот лору маснатюги тоноле на хамаруме лава гуинтари нерицмекам. Морзи тарбир варирун, тарбир бнакаварирун, менг трам ажакцуменг скснак горцара нерин, трамадрелов ишпес финансакан ажакцучун, ишпес терекатваган, хортатваган ажакцучун, технологиякан ажакцан аражештучан депкум, еф ишпес асадз менг горцарари скснак горцарари зеркиз брнадз. Угортомен кирен мичев карелесе каянале. Эдгар Тунян на еритасартнери твумер овдимелер пмдзакин бизнесов спахвелу хамар. Ерек тари артен инч гтеле инч горца. Эдгар стехцеле инч бизнес ну еркриц дурс галу масин айлевс чи мтацум. Пмдзак казмакер пчан масин. Тсецин кнацин дасен таснери масна акцецин у парк верцецин. 3 150 000 хастатвец. А нор скосов бизнеси, нор скосов горцарнери хамар. Лав ծրագիրը Սալավագույն հաջողված փորձերից մեկն է, բայց ոչ միակը։ Իդեպ Սևա Կապուջանյանի վստահեցմամբ դրամադրվող գումարից հետո էլ մենակ չի թողնում հիմնադրամը սկսնակ գործարին։ Տեղեկատվականից մինչև տարաբնույթ հարցերի օգնությամբ գործարի կողքին է։ Հիմա 2017-ի ծրագրերի մասին տեղեկատվական խորհրդատվական աջակցության ծրագիրը օգնել է մոտ 2500 քաղաքացու։ Ցանկացած ոլորտում սկսած իրավաբանական, հաշվապահական, խորհրդատվական եւ այլ մինչև անգամ տեխնոլոգիական ոլորտներում։ Գործարների շրջանակում անցկացվող վարչապետի մրցանակաբաշխությանը մասնաճյուղի կողմից ներկայացվել են նաև լորեցի կանայք։ Սկսնակ գործարների աջակցության ծրագրի շրջանակներում լորու մարզում իրականացվել է 6 դասընթաց տարբեր միջազգային կազմակերպությունների ֆինանսական աջակցությամբ։ Տավոյան խորհրդատվական ընկերությունը ՓՄԶԶԱԿ-ի հետ աշխատում է 2012 թվականից և երիտասարդներին ուղղացույց անում, թե ինչպես կյանքի կոչել իրենց բիզնես գաղափարը և որ ամենակարևորն է աշխատել ու ստեղծել սեփական երկրում։ Դասընթացները երկու փուլից են, առաջին փուլը դա ձեռներեցի հատկանիշներ, ձեռներեցի հաջողության գործիքներ, ով է գործարարը եւ ինչպես է գործում, ինչպես է կողմնորոշվում շուկայում, նաեւ բիզնես գաղափարի ընտրության փուլերը ունենք դասընթաց, որտեղ գործարարը հստակեցնում է իր բիզնես գաղափարը, որով որ ինքը վերջնական կառուցի իր ծրագիրը։ Երկրորդ փուլը արդեն սկսում ենք գուն աշխատել գործարար ծրագրի հետ։ Ունասվում է գործարար ծրագրի 4 հիմնական բաժինները՝ դա մարքեթինգ, կառավարում, արտադրության պլանավորում և ֆինանսական հաշվարկներ։ Որից հետո գործարարը մասնակիցը ունենում է պատրաստի գործարար ծրագիր։ Պետական քաղաքականության կիզակետում ընկած ՓՄԶԶԱԿ-ի զարգացման ուղված այս տարի մարզում աճ է գրանցվել։ Ընկերության տնօրենի խոսքով լորու մարզում այս տարի ավելի շատ դասընթաց է կազմակերպվել և ի հայտ են եկել ավելի շատ մարդիկ, ովքեր ցանկացել են զբաղվել գործարարությամբ։ Լորու մարզում այս տարի կազմակերպվել է 3 դասընթաց Վանաձորում մեր ընկերության կողմից, 1 դասընթաց Սպիտակում, 1 դասընթաց Ստեփանավանում և արդեն ունեցել ենք 70 մարդ, ովքեր որ ավարտել են կազմել են իրենց գործարար ծրագրերը։ Հավանություն ենք տվել 15 բիզնես ծրագիր, որոնք ներկայացվել են ֆինանսավորվում և ընթացիկ տարում նախատեսված է 18 թվականին ֆինանսավորել տվյալ բիզնես գաղափարները, բիզնես ծրագրերը արդեն։ Այս տարի ֆինանսավորել են Վանաձորից 3 բիզնեսներ, շուրջ 12 միլիոն դրամի սահմաններում, իսկ ընդհանուր առմամբ այս տարվա մեր ֆինանսավորման ներկայացված ծրագրերը մոտավորապես 50
9 միլիոն դրամի գումար են կազմում։ Մհեր Դավլանի խոսքով դասընթացի մասնակիցները տարբեր բիզնես գաղափարներով են հանդես գալիս, ցանկություն ունենալով իրենց գործը հիմնել ամենատարբեր ոլորտներում՝ գյուղատնտեսությունից մինչև տուրիզմ։ Մենք ընտրում ենք այն մարդկանց, ովքեր որ գործունեություն են իրականացնում սպասարկման և արտադրության ոլորտում։ Բազմապրոֆիլը տարբեր ոլորտներ կա։ Այս վերջի խմբերում շատեր տնական հավի ծվի արտադրության գաղափարով մարդիկ, որ սկսել են ցանկանում զբաղվել դրանով, բայց շատ է տուրիզմի ոլորտում։ Երկրի զարգացող ճյուղերից մեկն է, պետությունը մշակում և իրականացնում է ծրագիր զբոսաշրջության զարգացման ուղղված նաև Լոռու մարզի կտրվածքով։ Տարածաշրջանային ՓՄԶ-ների մրցակցության խթանում ծրագիրը Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ծրագիր է, որն իրականացվում է Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի կողմից իր գործընկերների հետ համագործակցությամբ։ Ծրագիրը մեկնարկել է 2016-ի դեկտեմբերի 13-ին ու տևելու է 2 տարի։ Ծրագրի հիմնական նպատակն է խթանել տարածաշրջանային փոքր և միջին ներկատրությունների մրցակցությունը և ստեղծել կայուն զբաղվածության հնարավորություններ։ Տիրախային վայրերն են Լոռին, Սյունիքն ու Արմավիրի մարզերն են։ Ծրագրի արդյունքում կստեղծվեն ավելի քան 60 աշխատատեղ, շուրջ 50 նոր փոքր և միջին ձեռնարկատիրություններ, նոր շուկաներ, նորարական մոտեցումներ կգրանցվի նաև մրցակցության աճ։ Այստեղ է, որ հատուկ կետով առանձնացված է նաև Լոռին, նախատեսվում է ճամփեզրակ կայան կառուցել մարզում, որը կլինի հանրապետությունում միակը։ Այս մասին պետությունը լսել ու գրի է առել ճապոնական փորձի ելնելով։ Ճամփեզրակայանը կլինի նաև տեղական ապրանքների վաճառքի կետ, տեղեկատվական կենտրոն այցելուների զբոսաշրջիկների համար։ Կայանը կլինի նաև հանգստի կետ։ Խորհրդակցեցինք Լոռու մարզպետ պարոն Նալբանդյանի հետ, որին ներկայացրեցինք մեր նախնական ընտրած վայրը, արժանացավ մարզպետի հավանությանը և հիմա աշխատանքներ են տարվում տարածքի ձեռքբերման։ Ճամփեզրակ կայանը կկանի Սպիտակ և Վանաձոր քաղաքների միջև, Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական նշանակության M3 ճանապարհի 118 կիլոմետրում, կամ ավելի ստույգ Արչահովի Թամանքի վարչական տարածքում։ Շինարական աշխատանքներն էլ կմեկնարկ 2018-ի գարնանը։ Այսպիսով փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղված պետական քաղաքականությունը Հայաստանում ուղղված է նաև տնտեսական, սոցիալական ու քաղաքական զարգացման գործում փոքր և միջին ձեռնարկատիրության ոլորտի ներուժի լիարժեք օգտագործմանն ու նրա դերի բարձրացմանը, բազմաթիվ ծրագրերի ներառմամբ կարևորելով քաղաքացու դերը նրա աշխատանքը տնտեսության զարգացման գործում, որտեղ կարևոր գործոն է նաև հենց քաղաքացու ցանկությունը՝ աշխատել ու արարել իր երկրում։ Անահիտ Կարապետյան, Հանդերձ Պապանյան, Մոլորակ։ Հիմա մարզի մշակութային այսօրերի գլխավոր իրադարձության մասին ռեպորտաժը Վաչե Մատինյանից է։ Վերհանել ազգային արժեքները, երգն ու պարը ու ազգային ոգով դասյարակել մատաղ սերնդին։ Հենց այս կարգախոսի ներքո ստեղծվեց և արդեն 11 տարի է իրականացվում է ազգային նվագարանների ժողովրդական երգի, պարի, ասմունքի ամենամյա Լոռու մարզային մրցույթ փառատոնը։ Փառատոնի մեկնարկնած դարարեցին Ստեփան Ավանի մշակույթի պալատի սաները, ովքեր յուրաքանչյուր տարի մեծ ոգևորությամբ ու պատրաստակամությամբ մասնակցում են այս փառատոնին։ Ազգային նվագարանների ժողովրդական երգի, պարի, ասմունքի փառատոնին այս տարի մասնակցում էին մարզի մոտ 10 գյուղական և քաղաքային համայնքի ավելի քան 150 երեխա, ովքեր լավագույնի կոչման արժանանալու համար պայքարեցին ասմունք, երկարվեստ, պարարվեստ և ազգային նվագարաններ անվանակարգերում։ Այս տարի շուրջ 11-12 պարային համույթներ են ընդգրկվել, անհատ կատարողներ, մոտավորապես 150-180 երեխաներ են մասնակցել, գնալով բնականաբար երեխաների նաև թվականակն է ավելան։ Շնողի արվեստի դպրոցը այս տարի առաջին անգամ էր մասնակցում փառատոնին, վերջիններս ժյուրիին ներկայացել են նոր ձևավորված խմբով, իսկ ակնկալիքները մեծ են։
Оркестр, который ներկայացրեցի, դա նորաստեղծ է, ընդը կազմված է դասատուներից եւ աշակերտների կազմից, ու որոշեցինք բերենք որպես նորություն ներկայանանք այդպես։ Չգիտեմ, արդյունքները ինչպես կլինի, բայց համենայն դեպս մենք մեծ բագաժով ենք այստեղից առանում։ Փառատոնն առաջին անգամ անցկացվեց 2007 թվականին Մշակույթի նախարարության պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Կազմակերպիչների խոսքով փառատոնը տարեստարին լայնում է աշխարհագրությունը, ներառելով մարզի լավագույն անհատ կատարողներին ու խմբերին։ Տարեստարի իրենց պահվածքի առումով, երկրի հանդեպ, ասենք, վերաբերմունքի առումով, բոլոր դեպքերում կիրթ են դառնում, խոսքի մեջ կիրթ և քաղաքավարի են դառնում։ Եվ բնականաբար ես խորապես համոզված եմ, որ հետագայում ցանկացած աշխատանքի մեջ իրենք, որ կընդգրկվեն, նրանք կլինեն բարեխիղճ և պարտաճանաչ։ Ահա սա է, որ մեր գերխնդիրն է, որ հասարակության համար, երկրի համար պատրաստել նման հասարակություն, նման հասարակարգ։ Ալավերդու և Ոզունի անհատ կատարողներն ու խմբերը առաջին անգամ չէ, որ մասնակցում են փառատոնին և տարիների ընթացքում գրանցել են մեծ հաջողություններ։ Այս անգամ էլ մասնակիցները հանդես եկան տարբեր կատարումներով, ներկայացրեցին հայ ազգային երգն ու պարը։ Փորձում ենք ինչքան հնարավոր է պահպանել ու այսպիսի փառատոններին ավելի շատ մասնակցել, ցույցադրել ազգայինը։ Արդեն մասնակցում ենք երկրորդ տարին, ակնկալիքները իհարկե մեծ է, սպասում ենք արդյունքներին։ Ստեփան Ավանի Մշակույթի պալատի սաները 7-րդ տարին անընդմեջ մասնակցելով այս փառատոնին գրանցել են տարբեր հաջողություններ։ Այս տարի էլ մասնակիցները հանդես եկան բոլոր անվանակարգերում։ Հերթը Տաշիրի տարածաշրջանին է, ելույթ են ունենում Տաշիրի և Մեծավանի պարային խմբերն ու անհատ կատարողները։ Վերջիններս նույնպես բազմիցս մասնակցել են այս փառատոնին և արժանացել բարձր պարգևների։ Ըստ մշակութային կենտրոնների պատասխանատուների, ազգային երգարվեստի ու պարարվեստի պահպանումը առաջնային է, և այս փառատոնը մեծ ներդրում ունի այդ գործում։ Փառատոնի ամենակրտսեր մասնակիցները ներկայացնում էին Սպիտակ համայնքը, ազգային ու հայրենասիրականը միշտ եղել է քաղաքի մշակութային օջախների ուշադրության կենտրոնում, և արվում է հնարավոր ամեն բան, որպեսզի երեխաները դերմանուկ հասակից հասկանան ազգային արժեքների պահպանման կարևորությունը։ Նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» մրցույթ փառատոնը եզրափակեցին տանտերերը։ Վանաձորը, որը համարվում է նաև դուդուկի մայրաքաղաք, առանց դուդուկահարների չէր կարող հանդես գալ։ Այստեղ պահպանել ու շարունակում են պահպանել հնուց եկած ավանդույթները։
Մրցույթ փառատոնի ողջ ընթացքում հատուկ ընդրված ջյուրին նշումներ կատարել 4 անվանակարգերի դափնեկիրներին հաղթողներին որոշելու համար։ Քննարկումների արդյունքում դափնեկիր ճանաչվեցին ազգային նվագարաններ անվանակարգում Վահան Սոֆյանը, Պարարվեստ անվանակարգում Վանաձորի Գույշ Պարային Համույթը, Երկ անվանակարգում Ահարոն Հարությունյանը, Ասմունք անվանակարգում Հրաչուհի Լորյանը։ Փառատոնի մյուս մասնակիցները պարգևատրվեցին պատվոգրերով և նվերներով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորում ակտիվ է նաև մարզական կյանքը լողի առաջնության մասին առաջարկվող տեսանյութում։ Մարզկենտրոնի թատերական 6 ահասեմ գործող լողի և ֆիտնեսի ակումբում հանգստյան օրերը թեժ էին։ Մանկապատանեկան տարիքի երեխաները լողի առաջնությունում պայքարում էին Վանաձորի քաղաքապետի գավաթի համար։ Ամենամեծ այս մրցաշարը լող մարզաձևում անցեկացում արդեն երկրորդ անգամ ներգրավելով համայնքի և տարածաշրջանի մարզիկներին։ Մասնակցում էին ավելի քան 5 տասնյակ երեխաներ։ Տասնյակ երեխաներից սկսածով արդեն միջին նորմալ տիրապետում ալողին, մինչև ուժեղագույնները, որ հանրապետության մակարդակի մասնակցել են մրցանակային տեղեր զբաղացրել։ Մեծ լողավազանի վերանորոգման աշխատանքներով պայմանավորված մրցաշարն անցկացվեց այստեղ, չնայած փոքրինչ անհարմարությունների, ըստ պատասխանատուների անցկացվեց բարձր մակարդակով։ Անցկացվեց այստեղ փոքր լողավազանում, քանի որ մեծ լողավազանը նախաձեռնության քաղաքապետի և նոր տնօրենի Կարեն Խաչատրյանի սկսել են վերանորոգումը, հուսով եմ, որ մյուս տարի այս մրցումները արդեն կկատարվի մեծ լողավազանում։ Լող մրցումներին զուգահեռ իրականացվեց նաև ջրագնդակի առաջնություն, մրցութային օրվա ավարտին մրցանակային տեղեր գրաված մասնակիցները պարգևատրվեցին մեդալներով, խորհրդանշական գավաթներով և հավաստագրերով։ Ըստ մարզիչների այս առաջնությունը ինչ-որ տեղ նաև ստուգատես էր հանրապետական մրցաշարից առաջ, մոտ օրերս լողորդները իրենց ուժերը կփորձեն նաև հանրապետական մրցումներին։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մայլ Ազամբյուղն այսքանով սպառվեց, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք դիտեք նաև եղանակային կանխատեսումները Անի Անդրեսյանի մեկնաբանությամբ։ Հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 12-ից 16-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավ արևմտյան 3-ից մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 14-ին և 15-ին Լոռիում, Տաուշում, Սյունիքում և Արցախում կնվազի 3-ից 4 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների, Տաշիրում կդիտվի 6 աստիճան սրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Առավոտյան կդիտվի թեթև անպամացություն, առասակային կեսօրից սկսած եղանակը կդառնա արևային պարսկա։ Ալավերդիում կգրանցվի 1 աստիճան սրտից մինչև 9 աստիճան տաքություն։ Բացառությամբ առավոտյան սպասվող անպամացության ամբողջ օրը կլինի արևային։ Սպիտակում կդիտվի 7 աստիճան սրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Առավոտից մինչև երեկո եղանակը կլինի արևային։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Առավոտյան դիտվող անպամացությունից օրվա ընթացքում հետ կանգամ չի մնա։ Մարզկենտրոնում դեկտեմբերի 12-ին կգրանցվի 1 աստիճան ցրտից մինչև 11 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային եղանակը կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում, չնայած առավոտյան թեթև անպամացության։ Երևանում սպասվում է 5 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օրը կանցնի բացարձակ արևային եղանակի ուղեկցությամբ։ Լոռու մարզի Տաշիր, Կոտայքի մարզի Հրազդան քաղաքներում, ինչպես նաև Ստեփանավանից Վանաձոր քաղաք տանող ավտոճանապարհին ոլորաններում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Այն որ Հայաստանում ձմեռը մեղմ է անցնում, չի նշանակում, որ մյուս երկրների հանդեպ նույնպես այսքան բարեհաճ է։ Կիրակի օրը ձյան ուժեղ տեղումներ են գրանցվել ամբողջ Եվրոպայում։ Եղանակային վատ պայմանների պատճառով մի քանի 100 չվերթ հետաձգվել է։ Առավել ծանր վիճակում են գտնվում Գերմանիան և Մեծ Բրիտանիան։ Ֆրանկֆուրտում միայն օրվա առաջին կեսին չեղարկվել է 267 չվերթ։ Իսկ ահա Միացյալ Նահանգներում հակառակ Եվրոպայի Կալիֆոռնիայում լայնամասշտաբ հրդեհներ են։ Կարպինթերի և Մոնտեսիտո շրջաններում բնակիչներին շարունակում են տարհանել։ Տեղի իշխանությունները հաղորդել են, որ պատմության ընթացքում սա ձմեռային ամիսներին տեղի ունեցած ամենալայնամասշտաբ հրդեհն է։ Նշվում է, որ տաք եղանակի և տեղումների բացակայության պատճառով հրդեհները մինչև տարեվերջ չեն կարողանա մարել։
Ահա այսքան հակասական եղանակ երկրագնդի տարբեր մասերում, ինչը Հայաստանում բավականին լավն է։ Ցտեսություն։